Ոչ, իմ հայացքը բոլոր տեղերում է, իմ հայացքը բոլոր տեղերով սավառնում է։ Պարոն Մինասյան, համեցեք։ Պարոն Ռուբինյան, իսկապես նիստը վարողի պարտականությունները կան, չեմ ուզում մտնեմ այդ դետալների մեջ, բայց նիստը վարողի նաև պարտականությունը հավասարաչափ վերաբերմունք ցույց տալ ըստ օրենքի, ոչ թե տոկոսային հարաբերության, այլ բոլորի նկատմամբ օրենքը հավասար կիրառելու սկզբունքով։ Սա ինչ է նշանակում։ Առաջինը, քննարկվող թեման մնում է քննարկվող թեմա, և երբ որ շեղվում եք այդ թեմայից, սա բերում է ոչ միայն և ոչ այնքան հարցի քննարկումից շեղելու, ըստ էության հարցը չներկայացնելու, հանրությունը այդ քննարկող հարցի վերաբերյալ ավուր պատշաճ տեղեկատվություն չունենալու, այլ նաև հավելյալ նոր լարվածություն է ստեղծում, լարվածություն, որը որ չի կարող ի օգուտ լինել քննարկող հարցի շրջանակում։ Այո, կան հարցեր, որոնք որ կարող եք կապակցել քննարկող հարցի հետ, բայց դժվար է ասել, էլի, Սինգապուրը կապել, ասենք, կապանում տեղ ունեցող թիմ ընտրությունների հետ, շատ դժվար է կապը տեսնելը, բայց երբ որ հետնում եք ու քարոզ արշավ եք այստեղից անում, հաստատ էս է տեղը չէ, հետո վիրավորական արտահայտություններ, պարոն Ալեքսանյան, դուք արդեն մի քանի անգամ անընդհատ քաղաքական ուժի անուն եք տալիս, քաղաքական ուժն եք վկայակոչում, լսեք, դաշնակցությունը ռազմի դաշտում է հաղթել, ով է քաղաքացիական կյանքում, որ դաշնակցությունը չհաղթի, և խնդիրը ամենևին թիմ ընտրություններով պայմանավորված էս ամբիոնը օգտագործելով չէ, դրա համար կա քարոզ արշավ, մասնակցեք այդ քարոզ արշավին այդ տեղերում, ձեր խոսքն ասեք։ Ի վերջո մենք գործ ունենք կարևորագույն մեկ խնդրի հետ, պարլամենտում պետք է այն, որպես քաղաքական ամենաբարձր մարմին ացյան, խոսենք ճշմարտությունից, և բանավեճի ընթացքում բացահայտենք այդ ճշմարտությունը, օգնելով մեր պետականությանը։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, արձագանք եմ ձեր ելույթին, նախ 100%-ով համաձայնեմ ձեր մոտեցումների հետ, բայց մի երկու նյուանս էլի, ընդհանրապես այս քննարկումը կարելի է անվանել Մալթան, Սինգապուրը, Կապանն ու Գորիսը, որովհետև ամեն սկսեց նախորդ հարցի քննարկման ժամանակ, երբ որ Մալթայի հետ համաձայնագիրն էին քննարկում, երբ Տիկին Քյուրեղյանը Մալթայի համաձայնագիրի քննարկման ժամանակ Կապանի վերաբերյալ քարոզ արշավը սկսեց, ի դեպ որտեղ ես ասացի, որ դա այդքան էլ լավ միտք չէ, որովհետև մեծամասնությունն էլ կշարունակի քարոզ արշավը, հետո էլ հասանք Սինգապուրին և մնացածին։ Ինչ վերաբերում է թեմայի հետ կապ չունեցող ելույթներին, ես մեծագույն հաճույքով այսուհետ կընդհատեմ բոլոր ելույթները, որոնք կապ չունեն թեմայի հետ, ես մինչ այդ դա չէի անում մի պարզ պատճառով, ես մտածում էի, որ եթե ես այդպիսի բաներ սկսեմ անել, ընդդիմությունը կասի դե սահմանափակում եք և այլն, բայց ընդունելով հիմք Հայաստան խմբակցության քարտուղար Արծիկ Մինասյանի կարծիքը, ես այլևս այդ կաշկանդվածությունից ինձ համարում եմ ազատված և կանեմ այդպես։